Շենքը զրոյից է կառուցված։ Շատ լավ, ես չեմ հիշում դա որ թիվն է, բայց ես մի քանի անգամ կառավարության նիստերում եւ տարբեր ելույթներով արձանագրեցի, որ ընդ որում այդ տպավորությունները հիմնականում նաև օդային ճանապարհով ուղղաթիռով ճամփորդելուց էր այդ տպավորությունները, որ մեր բնակավայրերում գույն չկա, այսինքն մռայլ են, անգույն են մեր բնակավայրերը, ու հիմա ուրախ եմ, որ մեր բնակավայրերում գույնը հայտնվում է նախ առաջին հերթին դպրոցով, մանկապարտեզով, բայց նաև ես նկատում եմ, որ մեր մոտ տների կառուցման հիմա փառք Աստծո շատ ուրախացա, տեսա մի քանի հատ ընթացքում գտնվող շինարարություն, նորակառույց տներ, եւ այդ կուլտուրան էլ փոխվում է, տանիքներով, մարդիկ էլ իրանց, այսինքն այս մանկապարտեզաշինությունը եւ դպրոցաշինությունը, որոնք իրանց այդ գույնն են բերում, նաև այդ տրամադրությունը փոխանցվում է բնակավայրին։ Սննդի պարասն է, պարոն վարչապետ։ Երկու սառնարան, մեկ սառցարան, մի սառնարան էլ այնտեղ։ Այո, այո։ Այո։ Երեխաները քանի անգամ են սառնում։ Երեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սա մեկուսարանային հատվածն է, բալիկների համար։ Բարև ձեզ, երեխաներ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Համով ա ստեղի ճաշերը։ Այո։ Ստեղի ճաշերն ա, համով թե տանը։ Ոռոգում ունեք։ Այո, այո, ներկայումս ոռոգման գիծը կոչվում Դե շնորհավորում եմ, շատ լավ ա ստացել, բայց մի հատ պրոբլեմ կա։ Հələ երեխեքի տեղ կա։ Պետք է նկատի ունեմ երեխեքի թիվը ավելի, այո։ Ճանապարհը աճել կա։ Եվ ուրախությամբ նկատեցի, որ նորակառույց տներ կան և կառուցման ընթացքում գտնվող տներ կան։ Այդ տեղացիներն են կառուցում, թե դրսից են գալիս։ Շատ ավելի լավ։ Ես միշտ շատ ջերմ եմ հիշում ձեր գյուղը, իսկապես շատ-շատ։ Մենք էլ ձեզ շատ, շատ, Շնորհակալ եմ։ շատ, շատ։